գալիս են առաջ, մենք սյո մենք դի առաջ գնանք։ Ոչ թե նրա համար, որ մեզ ուղակի հրամայում են, այլ մենք գիտենք, որ մենք պետք է առաջ գնանք, որովհետև եթե մենք առաջ չգնացինք, իրանք են գալիս մեր թիկունքով, մեր ծնողներն են։ Ես գոնե տեսել եմ այդ մարդիկ ինչ ձև են ընկել, գորալով, առյուծի պես են ընկել, ամենավերջում, ու շատ ուժեղ փառքով։ Հողն ու պատմությունը պահելու համար 20-ամյա Կարապետ Հարությունյանը Երուսաղեմի ճեմարանի գրքերը փոխարինեց զենքով, այնինչ ուսանել էր այնտեղ հայրենանվիրումը կիրառեց առաջնագծում։ Գիշերը խրամատ էինք փորում, մեզ հարմարացնենք, սարքենք, որ սկսվի արդեն, դե հակառակորդ տեսախ քաշվել էր տանկերի հետևը ու տանկերով էին, մարդ չկար, որ մարդում խփեինք մենք։ Լավ էր, 4 տանկ խփեցինք, 3 հատ BMP խփեցինք ու հետո արդեն սկսեցին ականը նետերով կրակել։ Մեր տղեկը ուժեղ էին։ Ես իրանցից բան ունեմ սովորելու։ Ինձնից 2 տարի փոքր տղեն տանկերը հաշվելով էր կրակում։ Ամեն տանկ խփելուց ինձ էին գոռում, ոնց որ մի հատ հող ենք ազատագրել։ Հետո արդեն տանկերը խփելուց հետո, երբ որ տանկերը արդեն փախնում էին կամ կանգնաստեղը ծուխ էր դուրս գալիս տանկերից, սկսվեց արդեն մոտիկ պատերազմը։ Ու արդեն կրակոցներ, արդեն մարդիկ էին ընկնում գետնին։ Կորցրեցին մեր ընկերների չատերին։ Կորցրեցին, բայց պահեցին դիրքերը, ու թեև պայքարը թեժ էր, վիրավոր ընկերներին օգնության հասնելը թեկուս սեփական կյանքի գնով առաջնահերթություն էր։ Իմ ընկերը վիրավորվեց, իրան վերցեցի, դրեցի ուսիս, ու ուզում եմ ես հանեցի ժամանակ իմ բաճկոնը, լուսաղավարտը, զենքս էլ անգամ թողեցի ինձ, որ իրան արագ դուրս հանեմ, օգնություն ցուցաբերեմ։ Դրեցի մեջքիս մոտ 200 մետրի չափ վազում եմ հետ թիկունք, որ իրան թողնեմ ու նորից հետ դառնամ։ Ու այդ ժամանակ ականան դիպեք պայթես մոտ 10-15 մետրի վրա, ոտս շրվեց ոսկորը։ Հետո արդեն ես իրան տեղում միանգամից իր բանի վրայից, բաշկոնի վրայից հանեցի մշգուտը, պատատեցի ձեբա մեջքին, որ ձերքի այս հատվածներ իրա, որ արնակամ չլինի, բայց ինքը իջեցնելու ժամանակ ոտքից էլ վիրավորվեց։ Ես արդեն իմ ոտքը առնողոսում եմ, ինքը իրեն հիշում եմ գրպանից հանեց, ցես ինչ-որ փոշի էր դեղ, ասես լցրա ոտքիդ, ես հանեցի լսես իրա մեջքին ու ոտին, ասի դու գնա, սող է սող գնա, ես կգամ, ասեցի։ Ինքը գնաց, ես այդտեղ սկացի, որ հարմար տեղ է, խոտերի մեջ կարամ այդտեղ մի որոշ ժամանակ մնամ, դիպուկ արա խփեց առաջի անգամ ոտքս, ես մի ոտքս ծակես մտավ ես մի ոտքիս մեջ, զգացի չէ տեղս փոխեմ, փոխում է ու անդհատ կրակում են իմ ուղությամբ։ Պտտվես է տեսնեմ թիկունքում մարդ չկա, ես մենակ եմ գնացել, սախ գնացել են, չեմ կարա ասեմ նահանջել են, թե առաջ են գնացել, որովհետև ես տեղից հետո մեր տեղիքին ոչ մեկին չեմ տեսել։ Մոտ 2 կիլոմետր սողե սող մեկ այլ դիրքեր հասնելուց հետո Կարապետն արթնացավ հոսպիտալում, առաջինը զանգեց ընկերներին, առողջության մասին հոգալը երկրորդական էր։ Դե երկաթներով ահավաքած իմ ոտքերը, մոտ 6 ամիս կմնան երկաթները, բայց ամեն ինչ շատ լավ, շատ ուժեղ առաջակն էր, շնորհակալ եմ մեր բժիշկներին։ Պատերազմը խաղաղության մեջ տեսնող զինվորի համար բեկումնային էր, այն փոխեց ամեն ինչ, թե հայացքներն ու թե ծրագրերը։ Պատերազմից հետո չի կարա ոչ մի բան չփոխվի, շատ բան է փոխվել, հիմա շուտ ենք մեծացել, մեր տարիքի տղաները շատ շուտ են մեծացել, ովքեր մասնակցել են պատերազմին։